վերջին հարցը Վահե Ֆիաջ ջան։ Շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, իրոք մեր ազգի համար միշտ այն հարցերը, որոնք որ վերաբերվել են կրթությանը, գիտությանը, բոլորի ուշադրության են արժանացել։ Մի շարք հարցեր կան, պարոն նախարար, որ ցանկանալի հնչեցնել եւ պարզաբանումներ ստանալ, բայց ցավոք ժամանակը իրոք չի ների։ Ես այնուամենայնիվ մեկ անգամ եւս ուզում եմ անդրադառնալ այն կարեւորագույն խնդրին, որ այսօրյական ուսանողները ստեղծված իրավիճակով նաեւ պայմանավորված վարձավճարների մասով լուրջ խնդիրների սպառող են դարձել եւ պետական քաղաքականություն իրականացնող մարմինը, շատ լավ գիտակցելով, որ բուերը ունեն ինքնակառավարման իրենց գործառույթները, նաեւ պետք է իր միջամտությունները ներկայացնի եւ այս համատեքստում նաեւ ուզում եմ կարևորել կրթության որակը, ուսման առաջադիմությունը, ինչը կարծես թե նաև դուք եք կարևորել, մասնավորապես 2018 թվականի, երբ որ բյուջեի քննարկումն է տեղի ունեցել, անձամբ դուք ցիտել եք եւ ներկայացրել եք, որ դեռևս ուսանողական տարիներին ստացել եք կրթաթոշակ, բայց հիմա մեջբերում եմ, այն ժամանակ նորմալ գումար էր, իսկ այժմ ծիծաղելի է։ Հիմա 1999 թվականին ընդունած կրթաթոշակը, որ 5000 դրամ է եղել եւ հավասարացրած է եղել նվազագույն աշխատավարձի հետ, անցնելով 21 տարի չի փոխվել։ Հիմա արդեն 3-րդ տարին է, երբ որ մենք պետք է բյուջեն քննարկենք, անձամբ ես օրենսդրական նախաձեռնություն եմ ունեցել եւ 2021 թվականի բյուջեի համար եւս առաջարկությամբ հանդես եմ գալի, որպեսզի այս փոփոխությունը տեղի ունենա Հայաստանի Հանրապետությունում գիտելիքը խրախուսվի, գիտելիքը այդ տնտեսություն կարողանանք իրականացնել եւ կրթության որակը կարողանանք բարձրացնել։ Մի շարք մնացած հարցերի ժամանակը սպառվել է կանրադառնա մտքերի փոխանակության ժամանակ։ Շնորհակալություն, պարոն Ֆիա ջան, այո, դա ասել եմ, դա չի փոխվել, որովհետեւ մենք կարծել ենք, որ որոշակի այս փուլում կարող է դժգոհություններ առաջացնել, բայց ընդհանրապես այդ 5-6000 դրամանց կրթաթոշակն է պետք է դուրս գան։ Եվ մենք բարձրագույն կրթության եւ գիտության մասին օրենքով խրախուսման եւ կրթաթոշակների նոր համակարգ ենք ներդնում, որը թե այդ տարբերությունների հարցը կլուծի եւ նաեւ ըստ էության կվերհանի իրականում այդ կրթաթոշակի արժանի ուսանողներին եւ այլ մեթոդով դա կկիրառվի։ Այս սրա հետ կապված քանի ժամանակ ունեմ, ինձ համար շատ տարօրինակ էր, որ չափորոշիչների շատ հարցեր չտրվեցին, եւ սա վերջի հարցադրումն է։ Ճիշտն ասած, լավ պատրաստված էի եկել, բայց ցավոք սրտի։ Խորամանկություն են արել, որովհետեւ շատ բան ունեի ասելու, այդ թվում այստեղ խնչող կեղծ տեղեկությունների վերաբերյալ։ Համեցեք։ Ես առնախարար հաճելի իհարկե լսել պարզաբանումները, բայց պիտի խնդրեմ ձեզ զբաղեցնեք ձեր տեղը, որովհետև հարցերն ու պատասխաններն էլ բնականաբար